Բարև ձեզ, դուք միացել եք Արաբկիրի էջին և մենք շարունակում ենք մեր զրույցները մեր բժիշկների հետ, այս անգամ խնդրել ենք մեր հարցերին պատասխանել նյարդաբանության և էպիլեպտոլոգիայի ծառայության ղեկավար Բիայնա Սուխուդյանին։ Բիայնա Սուխուդյան, նյարդաբան, բժշկական գիտությունների թեկնածու դոցենտ, ղեկավարում է Արաբկիր բժշկական համալիրի նյարդաբանության և էպիլեպտոլոգիայի ծառայությունը, դասավանդում է Ավդալբեկյանի անվան առողջապահության ազգային ինստիտուտում, տեղական և միջազգային մի շարք մասնագիտական ասոցիացիաների անդամ է։ Ընդգրկված է COVID-19-ի արտակարգ դրության օրերին Արաբկիր բժշկական համալիրում ստեղծված աշխատանքային հատուկ խմբում։ Բժշկուհին թույլ չտվեց, որ մենք առանց դիմակների կատարենք հարցազրույցը, անցկացնենք հարցազրույցը, որովհետև մեր տարածությունը այո փոքր է բժշկուհի, բարև ձեզ, շնորհակալ եմ, որ ձեր ժամանակը տրամադրեցիք։ Ես էլ եմ շնորհակալ։ Բժշկուհի, ինչպես պիտի պլանային ծառայությունը կազմակերպվի, որովհետև գիտենք, որ Արաբկիրը մշակել է վերջին օրերին կանոնակարգ, որովհետև այսպես արտակարգ ռեժիմով ամբողջությամբ 100%-ով չի կարող շատ երկար շարունակվել, մարդիկ անընդհատ հարցեր են գրում և հենց Facebook-յան էջին շատ ստանում ենք հարցեր նաև նյարդաբանական ծառայության վերաբերյալ։ Այո, դուք իրավ ասու եք, վերջին 1 ամսից ավել է, որ մենք արդեն աշխատում ենք արտակարգ ռեժիմով և ընդունում ենք միայն շտապ դեպքերը և կատարում միայն շտապ վիրահատություններ, կանգնեցրել ենք բոլոր պլանային դեպքերը, իսկ հենց մեր ծառայության օրինակի վրա ասեմ, որ նյարդաբաններս մենք սպասարկում ենք շատ հիվանդների և արտահիվանդանոցային և ներհիվանդանոցային, այսինքն մենք ունենք մեր ամբուլատոր խորհրդատվությունները, հետազոտությունները, ներհիվանդանոցային խորհրդատվությունները, մեր ներհիվանդանոցային ստացիոնար հիվանդներին, ինչպես նաև մեր դիսպանսեր էպիլեպսիայով հիվանդներին, դուք գիտեք, որ այստեղ գործում է էպիլեպսիայի կենտրոն և այսօր արդեն 1.5 ամիս մոտավոր մեր հիվանդներ չունեն այդ հնարավորությունը մեզ այցելելու պլանային կարգով և մենք ստեղծել ենք մի աշխատանքային խումբ, որ մենք կոչում ենք COVID-19 աշխատանքային խումբ, որ ներառում է տարբեր մասնագետների, ինչպես նաև ադմինիստրատիվ աշխատողների և բավական ինտենսիվ աշխատանքից հետո ստեղծել ենք ենթակառուցվածքներ կապված համավարակի հետ մեր հիվանդանոցում, անց ենք կացրել վերապատրաստումներ և մշակել ենք մի մեծ կանոնակարգ, թե ինչպես պիտի Արաբկիր հիվանդանոցը ապագայում սպասարկի իր պլանային հիվանդներին, իսկ դուք գիտեք, որ մեր հիվանդանոցի հոսքը բավականին մեծ է, իսկ մեր հիմնական նպատակը պացիենտներին առանց ուշադրության չթողնելն է, ինչպես նաև զուգահեռաբար հնարավորինս նվազագույնին հասցնելու վարակի տարածումը հիվանդանոցի պատերի ներս։ Եվ ինչ կա այդ մեծ կանոնակարգում հենց ձեր ծառայության մասով, բժշկուհի, որովհետև դուք նշեցիք, որ փաստորեն ես որքան հասցրեցի տարբերակել 4 խմբի հետ եք աշխատում, դրսից եկող առաջնային հիվանդները, դիսպանսեր ծառայության պացիենտները, ավելի ճիշտ, և երրորդ խմբում պլանային արդեն ընթացքի մեջ հսկվող պացիենտները և ստացիոնար բուժում ստացողները, այո։ Եվ մեր ներհիվանդանոցային կոնսուլտացիաները տարբեր մանկաբուժական և վիրաբուժական բաժանմունքներում։ Մենք բավական մեծ թվով ունենք նաև ներհիվանդանոցային խորհրդատվություններ։ Այո, կարող եմ օրինակներ բերել հենց մեր ծառայության վրա։ Տեսեք, մենք պիտի մաքսիմալ կարողանանք կանոնակարգենք մեր աշխատանքը, այսինքն բոլոր պացիենտները պիտի նախօրոք ունենան հերթագրման օր և ժամ։ Եթե բոլոր պացիենտները պետք է զգուշացվեն ռեգիստրատորների կողմից, որ եթե երեխան հիվանդ է կամ խնամողը հիվանդ է կամ կա հիվանդ անձ ընտանիքում, ապա հնարավորության դեպքում ուշացնել խորհրդատվությունը և բժշկի այցը, եթե կան կոնտակտի ռիսկեր և այլն, մենք ունենք հատուկ հարցաշար, որոնք պատրաստել ենք առաջնագծում կանգնած մեր աշխատողների համար։
Այսինքն հիվանդը ջերմաչափվում է հիվանդանոց մտնելուց անմիջապես առաջ։ Հիվանդին եւ նրա խնամողին տրվում են համապատասխան հարցեր, որպեսզի մենք կարողանանք հասկանալ, թե նրանք գտնվում են արդյոք ռիսկի խմբի մեջ, թե ոչ։ Ջերմաչափելուց հետո թե մենք գրանցում ենք ջերմության բարձր թվեր, մենք վերստուգում ենք դա սնդիկային ջերմաչափով եւ արդեն գիտենք մեր համապատասխան մյուս գործողությունները, որոնք պիտի արվեն այդ հիվանդի հետ։ Այսինքն ուղղությունն է որոշվում, թե դեպի ուր պիտի գնա, այո, նմուշարվի թե ոչ, կան արդյոք COVID-19 վարակի կասկածներ եւ այլն։ Հիվանդները եւ նրանց խնամողները նախ եւ առաջ մենք պակասացրել ենք այցը նաեւ խնամողների, այսինքն թույլ ենք տվել միայն մեկ խնամող եւ ընդ որում այդ խնամողը միշտ պետք է մնա նույն խնամողը ամբողջ հիվանդության ընթացքում, երբ հիվանդը գտնվում է հիվանդանոցում, պիտի ներս մտնեն անպայման դիմակներով, ախտահանեն իրենց ձեռքերը անմիջապես մուտքի մոտ եւ ապա նոր անցնեն հիվանդասենյակ։ Հիվանդների հոսքը իհարկե մենք կանոնավորում ենք մաքսիմալ նվազացնելով, մենք չենք կարող աշխատել նույն տեմպերով, ինչ աշխատել ենք առաջ, որովհետեւ յուրաքանչյուր հիվանդից առաջ եւ հետո մեր մայրապետերը ախտահանում են սենյակը։ Գործիքները, այո, գործիքները եւ սենյակը, ինչպես նաեւ մեր բուժաշխատողների մեջ արդեն մենք մշակել ենք ուրիշ ապրելաոճ, դիմակներով նստել փակ տարածքներում, պահպանել սոցիալական հեռավորություն, բավականին հաճախ լվանալ ձեռքերը, շատ ավելի երկար, քան մենք դրանից առաջ էինք անում, եւ ախտահանել ձեռքերը ամեն անգամ հիվանդի հետ շփվելիս առաջ եւ շփվելուց հետո։ Այսինքն մեր ապրելաոճը պիտի փոխվի, որովհետև մենք լավ պատկերացնում ենք, որ մենք ապրելու ենք այս վիրուսի հետ մինչև ներողություն պատվաստման ներմուծում։ Պատվաստանյութի ներմուծում, այո։ Բժշկուհի, իսկ եթե օրինակ կասկածելի է համարվում, երբ ներս մտավ արդեն պացիենտը իր միակ ուղեկցողի հետ, դուք նշեցիք, որ մեկ ուղեկցողից ավել չի թույլատրվում, որ երեխայի հիմնականում մենք երեխաներին ենք սպասարկում։ Եթե ջերմություն եղավ, մենք գիտենք, որ Արաբկիրում առանձնացվել է երկու բաժին COVID կասկածելիների համար եւ հաստատվածների համար։ Գնում է կասկածելիների բաժին, այնտեղ թեստավորում է արվում եւ եթե ճշտվում է, որ այո կա, գնում է հաստատվածների բաժին, բայց այս ընթացքում ուր է մնում նյարդաբանական խնդիրը, չէ որ մարդը դիմել էր նյարդաբանի համար։ Դուք ունեք թույլտվություն, որ հենց ներսում, ասենք թե COVID հաստատվածի դեպքում կամ կասկածելի ժամանակ, երբ շատ սահմանափակ է ելումուտ այդ բաժանմունք, այնուամենայնիվ ձեր ոլորտի տեսակետից հսկեք հիվանդին եւ կատարեք անհրաժեշտ միջամտությունը։ Իհարկե, ինչպես ես արդեն նշեցի, որևէ հիվանդ չի կարող մնալ առանց ուշադրության եւ առանց համապատասխան նեղ մասնագիտական խորհրդատվության։ Ինչպես դուք նշեցիք, նախ Արաբկիր հիվանդանոցն առանձնացրել է առանձին մուտքեր հիվանդների համար, որոնք ջերմում են, եւ հիվանդների համար, որոնք այցելում են նեղ մասնագետներին այլ պատճառներով։ Բայց եթե մենք հայտնաբերենք, որ մեր հիվանդը կամ նրա ուղեկցողը ջերմում է, եւ եթե նա ունենա COVID-19 վարակի համար նման սպეციფიկ սիմպտոմներ, ապա նա իզոլացվելու է ժամանակավոր իզոլացման բաժին եւ դրանից հետո նմուշարվելու։ Թեստի պատասխանը ստանալուց հետո որոշվելու է, թե այդ հիվանդը ուր է գնալու։ Պարտադիր չէ, որ այդ հիվանդը մնա մեր հիվանդանոցում, որովհետև եթե նա ունի նեղ մասնագետի կարիք, ապա այո, կարող է մենք նորից մեր աշխատանքային խմբով որոշում կայացնենք, որ կոնկրետ այս հիվանդը պիտի գտնվի մեր հսկողության տակ, որովհետև նա ունի հատուկ ուշադրության կարիք։ Բայց եթե հիվանդը ունի թեթև սիմպտոմներ եւ փոքր ջերմություն եւ առանձնապես չի անհանգստացնում, նա կարող է կամ տեղափոխվել մեկ ուրիշ այդ հիվանդության համար վերապրոֆիլավորված կենտրոն կամ նույնիսկ գնատուն վերջեր այս մեր վերջի որոշման համաձայն իզոլացվի տանը։ Այո, այսինքն յուրաքանչյուր հիվանդի համար խիստ անհատական ցուցանիշներով քննարկում է գնում, բայց պահպանելով ընդհանուր կանոններին ենթարկվելու այդ ամբողջ այդպես։ Այո։ Բժշկուհի, իսկ այն հիվանդները, ովքեր պետք է դեռ հետազոտվեն,
Մենք գիտենք, որ ձեզ մոտ հետազոտությունները շատ արագ չի լինում, որովհետև էպիլեպսիայի դեպքում երբեմն նաև օրեր տևող, ճիշտ եմ ասում, հետազոտություն կա։ Ճիշտ եք ասում, այո, դա վիդեոեգե մոնիտորինգն է, կարծում եմ, ինչը դուք նկատի ունեք, դա երկարատև հետազոտություն է, մինիմալը 24 ժամ, մինչ օրս սկսած կարանտինի սկզբից մենք դադարեցրել ենք այդ հետազոտությունները, բայց առողջապահության նախարարության հրամանից հետո, երբ նա արդեն մեզ թույլ տա սկսել պլանային աշխատանքներ, մենք պիտի վերականգնենք այն նույն սկզբունքներով, այսինքն կրկին պահպանելով խիստ սանիտարահիգիենիկ կանոնները, որոշելով անհրաժեշտությունը, ջերմաչափումներով, ախտահանումներով, դիմակներով։ Շատ լավ։ Բժշկուհի, մեկ հարց եւս անմիջապես ձեր բաժնի աշխատանքի հետ կապված։ Այստեղ նաև վիրահատություններ եք դուք իրականացնում վերջերս էր ներդրվել, եթե չեմ սխալվում, ոչ շատ վաղ անցյալում, հա, էպիլեպսիայի դեպքում վիրահատական միջամտությունը, իսկ ինչ է լինելու այդ հիվանդների համար, որովհետև եթե շատ արագ եւ անմիջական անհետաձգելի օգնության կարիք, ասենք թե այս պահին չկա, բայց ինչ որ մի պահի որևէ պլանային հիվանդի համար այդ միջամտությունը դառնում է անհետաձգելի, ճիշտ է։ Այո, դուք իրավացի եք, COVID-19 վարակը իհարկե նաև մեր վիրահատությունների կողքով չանցավ, մենք այս տարի պլանավորել էինք 2 անգամ հրավիրել մեր աշխատանքային խումբը արտերկրից եւ հավաքագրել էինք բավական մեծ թվով պացիենտներ վիրահատվելու համար, սակայն փաստորեն մեկ այցն արդեն չեղարկվեց եւ հուսով ենք, որ մոտ ապագայում, ասենք աշնանը, մենք կկարողանանք գոնե մի մասը այս տարվա պլանավորված աշխատանքների իրականացնել։ Այո, այդ հիվանդները կարելի ասել ուրգենտ, այսինքն շտապ չեն, բայց դուք կրկին ճիշտ եք, այսինքն էպիլեպսիայով հիվանդը, որն ունի բազմակի ցնցումներ, երկար ժամանակ սպասել չի կարող։ Այո։ Բժշկուհի, իսկ ինչ է ասում այս պահին համաշխարհային բժշկագիտական, տեղեկատվական եւ հատկապես մասնագիտական մամուլը, գրականությունը, որտեղից որ դուք օգտվում եք, հա, ամենաշատը, COVID վարակը հենց նյարդաբանական խնդիրներ ունեցողների համար ինչ որ առանձնահատուկ ազդեցություն թողնում է, որովհետև կան տարբեր տեսակետներ այն մասին, որ օրինակ սրտային հիվանդությունների դեպքում նույնիսկ կան հոդվածներ այն մասին, որ այսինչ դեղորայքն օգտագործողի համար, այսինչ դեղն օգտագործողի համար նյարդաբանական տեսակետից նման մանրամասնություններ կան, այսինքն հենց ձեր պացիենտները հատկապես ինչ որ առանձնակի կանոններ, առանձնակի ուշադրության արժանի կետեր ունեն։ Իհարկե ունեն, ես ինձ հիմա թույլ կտամ խոսել միայն մանկական նյարդաբանների անունից, որովհետև մեծահասակների նյարդաբանների կողմից կան հրատարակված հոդվածներ, որոնք խոսում են նրա մասին, որ ասենք արյան շրջանառության սուր խանգարումների տոկոսն է շատանում եւ այլն, բարեբախտաբար մանկական նյարդաբանության մեջ կարելի է այսպես ընդհանուր առմամբ ասել, COVID-19 վարակը բացասական չի անդրադառնում։ Դա իհարկե չի նշանակում, որ մենք պետք է թույլատնենք մեր զգոնությունը, տարբեր մանկական նյարդաբանական ասոցիացիաների կողմից, տարբեր հիվանդությունների համար հրատարակված են ուղեցույցներ, համաձայն որի մենք շարժվում ենք։ Մենք ունենք հիվանդներ հիմնականում էպիլեպսիայով, որոնք ստանում են բազմապիսի հակացնցումային դեղեր եւ պարտավոր ենք իմանալ նրանց փոխազդեցությունը COVID-19 վարակի ժամանակ կիրառվող դեղերի հետ, կազմակերպված են բազում սեմինարներ, որոնք բացարձակ անվճար են բոլորի համար, կան նաև հրապարակված հոդվածներ, որոնցից մենք տեղյակ ենք, կարդում ենք այդ ամենը, բայց որ ասեմ մեր ընթերցողների կամ մեր ունկնդիրների համար, հա, մեր պացիենտների համար թող նրանք չվախենան, այսինքն այդ նույն էպիլեպսիան կամ այլ նյարդաբանական հիվանդությունները, իրանք իհարկե չեն ավելի բարդանում այս վարակի պայմաններում, բայց երբ կա COVID-19 վարակի արկայություն նյարդաբանական ծանր հիվանդություն ունեցող, այսինքն շարժողական խնդիրներ ունեցող հիվանդի մոտ, դա իհարկե կարող է բարդացնել 19 COVID-19 վարակի ընթացքը։ Պարզ է։ Բժշկուհի, եւ վերջում խնդրում եմ ձեր խոսքը ընդհանրապես որպես բժիշկ, ոչ միայն, հա, որպես նյարդաբան,
Հիմա մենք կարծես թե շատ ավելի հանգիստ ենք տեսնում մեր համակարգացիներին, մարդիկ դուրս են գալիս մտնում շատ հաճախ առանց դիմակների, երբեմն նույնիսկ գուցե եւ աննպատակ հասկանալի է, որ տանը շատ երկար նստելը դիսկոմֆորտ է առաջացնում, բայց վերջին թվերը այսօրվա երևի թե դրա մասին չեն խոսում, այնուամենայնիվ դուք կարծում եք, որ թեկուզ եւ կառավարությունը թույլատրել է արդեն, բարետատունը ավելի այդ դրված սահմանափակումները, բայց դեռ արժե շատ լուրջ վերաբերվել այս ամենին։ Գիտեք, մենք չենք կարող իհարկե երկար փակված մնանք տներում, դա հասկանալի է եւ երկար ժամանակ աշխատելու ոնց որ մեր կարողությունները սահմանափակ մնան, բայց դա բացարձակ չի նշանակում, որ մենք պետք է թուլանանք, մենք միշտ պետք է զգոն մնանք եւ եթե ոչ որպես բժիշկ, ապա նույնիսկ որպես մարդ, մենք միշտ պետք է մտածենք մեր կողքի ռիսկի խմբում գտնվող մարդկանց մասին, որովհետև հիմնականում այդ մարդիկ, որոնք չեն պահպանում սոցիալական հեռավորությունը, սանիտարահիգիենիկ կանոնները եւ այլն, նրանք երիտասարդներ են, որոնք գիտեն, որ հիվանդությունը հնարավոր է իրենց կողքով անցնի եւ նրանք ընդհանրապես ասիմպտոմ տանեն դա, բայց մենք երբեք չպետք է մոռանանք մեր մեծահասակների մասին, միշտ հիշենք այն ռիսկի խմբում մեր գործընկերների եւ այլն եւ կարծում եմ մեզանից շատ բան չի գնում, եթե մենք միշտ հիշենք նրա մասին, որ պիտի դիմակ կրենք, հեռու կանգնենք, ձեռքերը ախտահանենք եւ սովորենք ապրել այս վարակի հետ։ Շատ լավ բժշկուհի, շատ շնորհակալ եմ, հուսանք, որ այս ամենը շատ ավելի բարի ավարտ կունենա, քան կարելի է պատկերացնել ամենավատ երազներում։ Շնորհակալություն նաև ձեզ, որ հետևեցիք մեզ, հիշեցնեմ, որ մենք զրուցում էինք Արաբկիր բժշկական համալիրի նյարդաբանական եւ էպիլեպտոլոգիայի ծառայության ղեկավար Բիայնա Սուխուդյանի հետ։ Դուք կարող եք ներքևում տեսնել հեռախոսահամարները, որով կարող եք զանգահարել եւ միանալ հենց այս ծառայության բժշկական թիմին, այնպես որ հետևեք մեր թողարկումներին եւ առողջ եղեք։